Ընդդիմության ու քաղհասարակության 5 պահանջներից 4-ին լուծում տալու համար իշխանությունները պատրաստ են փոփոխություններ կատարել դեռևս մայիսին ընդունված ընտրական օրենսգրքում։ Մասնավորապես, կուսակցություններին կտրամադրվեն ընտրությանը մասնակցած անձանց ցուցակները անգամ այն տեղամասերի համար, որտեղ նրանք չեն ունեցել հանձնաժողովի անդամներ կամ վստահված անձիկ։ 3 ազգային ժողովում մինչև ուշգիշեր տևած 4+4+4 ձևաչափով քննարկումից հետո կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանն ազատության հետ զրույցում նշեց. Սալավագույն լուծումն է ստորագրված բոլոր մատյանները քաղաքական ուժերին, դիտորդական կազմակերպություններին ու ԶԼՄ-ներին հասանելի դարձնելու համար։ Բանն այն է, որ նախկինում մենք նախատեսում էինք, որ դա կտրամադրվի տեղամասում անմիջապես քվեարկության ավարտից հետո, բայց քանի որ մեր որոշ գործընկերն ասի, իսկ եթե հանկարծ մենք չունենանք տեղամասում վստահված անձ, իհարկե ինձ համար դա շատ ընկալելի չէ, բայց այնուամենայնիվ, քանի որ մեր գործընկերները նման հարցադրում են բարձրացնում, ասենք լավ, եթե դուք չունեք, այնուամենայնիվ մենք նման հնարավորություն կընձեռենք նաև ընտրական տարածքի հանձնաժողովի մակարդակով եւս։ Միջազգային դոնոր կազմակերպությունների աջակցության պարագայում իշխանությունները պատրաստ են բոլոր 2000 տեղամասերում տեսախցիկներ տեղադրել եւ ընտրական ամբողջ գործընթացը հեռարձակել ուղիղ եթերով։ Իսկ ընտրողները քվեարկությանը կմասնակցեն միայն նույնականացման քարտերով, որոնք մինչեւ համապետական ընտրությունները պետությունն անվճար կտրամադրի բոլորին։ Բացի այդ, տեղամասերում կստուգվեն ընտրողների 10 մատնահետքերը։ Խոսքը վերաբերում է նոր սարքավորումների, նոր ծրագրային ապահովման, խոսքը վերաբերում է նրան, որ Հայաստանի Հանրապետության ողջ բնակչությունը, ով ցանկություն ունի մասնակցելու ընտրություններին, պարտավոր է այս կարճ ժամանակահատվածում ներկայանալ եւ հանձնել իր 10 մատնահետքերը։ Սա է մեր ընդդիմության առաջարկությունը եւ մենք հիմա համաձայնվում ենք դրան։ Դավիթ Հարությունյանի խոսքով այս փոփոխությամբ լուծում է առաջարկվում ընդդիմության միանգամից 2 պահանջներին։ Նվազեցվում է կրկնակավարկության հնարավորությունը եւ ճշգրտվում են ընտրացուցակները։ 4+4+4 ձևաչափը նախաձեռնած հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրեբյանի խոսքով այս առաջարկներով իշխանության հետ լայն կոնսոլիդացիա չի ձևավորվում, սակայն լուծումների գաղափարն իրենց համար ընդունելի է։ Եթե այնուամենայնիվ հնարավորություն ենք ստանում բոլոր քվեարկածների անվանական ցուցակը կոնսոլիդացնելու ունենալու, եթե մենք տեսախցիկներով ամբողջ գործընթացը ազգովին վերահսկում ենք, ինձ համար ակնհայտ է, որ մենք ընտրակերտիկների դաշտը էապես նեղացնում ենք, միգուցե 75%-ով։ Հիմա հարց է ցակում, իհարկե դա չի նշանակում 100%-ի վերացում, բայց հարց է ցակում, արդյոք մենք պետք է կորցնենք հնարավորությունը այդ 75%-ով ընտրակերտիկների դաշտը վերացնելու։ Առավելևս, որ դա մեզանից ոչ մի ինչ-որ գործարք մեր խղճի հետ չի թելադրում կամ չի պահանջում։ Կառավարության առաջարկների հետ համաձայն են նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Դաշնակցությունը եւ Օրինաց Երկիրը։ Առայժմ հստակ չէ միայն քաղհասարակության դիրքորոշումը, ակնկալվում է, որ 4+4+4 ձևաչափն իր վերջնական հայտարարությունը կանի այսօր ուշ երեկոյան։ Լևոն Զուրաբյանի կարծիքով, եթե փոփոխությունները կյանքի կոչվեն, ապա միջազգային կառույցները լրացուցիչ վերահսկողություն կսահմանեն հայաստանյան ընտրական գործընթացի վրա։ Մեր կոնգրեսը ինտենսիվ կոնտակտների մեջ է եղել դեսպանների հետ եւ Միացյալ Նահանգների դեսպանի հետ եւ Եվրոմիության դեսպանի հետ եւ Շվեյցարիայի եւ Ճապոնիայի, ես Ռուսաստանի հետ էլ եմ խոսել այդ հարցով։ Եթե միջազգային հանրությունը մտնում է այս ծրագրի մեջ, դա նշանակում է, որ ինքը նաեւ ուշադիր հետևելու է արդարությանը եւ ընտրությունների ազատ եւ արդար լինելու։ Այսինքն սա ինքնին շատ կարեւոր գործոն է։ Երկրորդը, սա նաեւ նշանակում է, որ մեր ժողովուրդը մի քիչ ավելի ակտիվ կգրա, չէ՞, ընտրությունները։ Ժողովուրդը հասկանա, որ գոնե ինչ-որ շանս կա գնալ հաստատել ժողովրդի կամքը ընտրություններում։